Հանուն Հոր և Որդվո և Հոգևոր Սրբո ամեն։ Մի տվեք սրբությունը շներին և ձեր մարգարիտները խոզերի առաջ մի գցեք, որպեսզի դրանք ոտնակոխ չանեն և դառնալով ձեզ չպատառոտեն։ Խնդրեցեք Աստծուց, և նա կտա ձեզ, փնտրեցեք և կգտնեք, բախեցեք և կբացվի ձեր առաջ, որովհետև ով որ ուզի ստանում է, ով որ փնտրի գտնում է, և ով որ բախի նրա առաջ կբացվի։ Ձեզանից ով է այն մարդը, որից իր որդին եթե հաց ուզի, միթե քար կտա նրան, կամ եթե ձուկ ուզի, միթե օձ կտա նրան։ Արդ, եթե դուք որ չար եք, գիտեք ձեր որդիներին բարի պարգևներ տալ, որչափ ևս առավել ձեր հայրը, որ երկնքում է, բարիքներ կտա նրանց, որ նրանից ուզում են։ Այն ամենը, ինչ կկամենաք, որ մարդիկ ձեզ անեն, այդպես և դուք արեք նրանց, որովհետև այդ իսկ են օրենքն ու մարգարեները։ Խնդրեցեք Աստծուց և նա կտա ձեզ, փնտրեցեք կգտնեք, բախեցեք և կբացվի ձեր առաջ։ Չկա մեկը, որ Աստծուց խնդրի, փնտրի, բախի և չգտնի, չբացվի, չստանա։ Ինչ է նշանակում խնդրեցեք և կտա, փնտրեցեք և կգտնեք, բախեք և կբացվի։ Ինչի համար է արժան խնդրել Աստծուց։ Ամեն ինչի համար, բայց այնքան շատ են խնդրելիքները, որ մարդ կարող է այդ շատի մեջ խճճվել և մոլորվել։ Մարդ կարող է թողնել արժանին, թողնել իրականը, արժեքավորը և փնտրել, խնդրել երկրորդականը, երրորդականը, 10-րդականը, ոչ ամենակարևորը։ Դրա համար Տերը մեզ սովորեցնում է, Ավետարանում ասում է, հոգ մի տարեք շատ բաների համար։ Շատ բաներ են ձեզ պետք, բայց դրանց համար հոգ մի տարեք, մի բանի համար մտահոգվեք, խնդրեք Աստծո արքայությունը և Աստծո արդարությունը, խնդրեք երկնքի արքայությունը և Աստծո արդարությունը, մնացած ամեն ինչ որ ձեզ պետք է, Աստված տալու է։ Կարևորը խնդրեք, էականը խնդրեք և գլխավորը խնդրեք։ Ինչպես խնդրեք, անընդհատ խնդրեք, անդադար խնդրեք։ Ինչպես պիտի գտնեք, պիտի անընդհատ փնտրեք, որ գտնեք։ Պիտի անընդհատ բախեք դուռը, մինչև բացվի ձեր առաջ դուռը։ Եվ ասում է, եթե դուք ձեր որդիներին, որ ի բնե բարի չեք, երբ որ խնդրում են բարի պարգևներ եք տալիս, բա ձեր երկնավոր հայրը, որ ի բնե բարի է, ինչպես պիտի բարին ձեզ չշնորհի, եթե դուք խնդրեք, փնտրեք, բախեք։ Այսպես ապրեցին այսօրվա մեր սրբերը, այսօրվա տոնելի սրբերը, Սուրբ թարգմանիչ վարդապետները, Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սուրբ Եղիշեն, Սուրբ Մովսես,
քերթող խորենացին, Սուրբ Դավիթ անհաղթ փիլիսոփան, Սուրբ Գրիգոր Նարեկացին եւ Սուրբ Ներսես Շնորհալին։ Այս 6 մեծանուն սրբերի տոնն է, որ այսօր մենք կատարում ենք։ Ինչ էին անում։ Իրենց ուզածն ինչ էր այս կյանքում։ Փնտրում էին երկնքի արքայությունը։ Բախում էին Աստծո դուռը։ Խնդրում էին Աստծո ողորմությունը եւ Աստված իրենց տվեց։ Իրենց տվեց այն ինչ խնդրում էին։ Ոչ միայն տվեց, այլ առավել տվեց իրենց։ Ինչ ասել է առավել տվեց։ Այնքան տվեց, որ իրանք մեզ բաժին հանեցին, որ իրենք դարձան մեր թարգմանները։ Թարգման ասածը ինչ է։ Աստծուն մեզ թարգմանողները, Աստծուն մեզ մոտեցնողները։ Թարգմանիչ չհասկանանք միայն բառացի այսօրվա իմաստով մի բանից, մի լեզվից, մի ուրիշ լեզու մի բան թարգմանել։ Այլ ընկալենք ավելի լայն իմաստով, Աստծուն մեզ մատուցեցին, Աստծուն մեզ ծանոթացրին, Աստծուն մեզ մոտեցրին։ Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սուրբ Եղիշեն, Սուրբ Խորենացին, Մովսես, Դավիթ անաղթ փիլիսոփան, Գրիգոր Նարեկացին եւ Ներսես Շնորհալին, այն մեծ սրբերն եղան, որոնց Աստված առաջ բացեց իր գանձերը, իր շնորհները իջեցրեց եւ իրենց միջոցով մատակարարեց մեզ։ Սուրբ Գիրքը տվեց մեզ իրենց միջոցով։ Սուրբ Գիրքը հայերեն խոսեցրեց մեզ համար իրենց միջոցով։ Մեր պատմությունը, մեր պատմության սուրբ էջերը իրենց միջոցով մեզ մատուցեց։ Այս մարդկային գործեր չէին, սրանք Սուրբ Հոգով, Սուրբ Հոգու առաջնորդությամբ, Սուրբ Հոգու ներգործությամբ, Սուրբ Հոգու շնորհով տրված բաներ էին, որ տրվեցին մեզ։ Դավիթ անաղթ փիլիսոփայի մեծ իմաստասիրական աստվածային հայտնությունները տվեց մեզ։ Նարեկացու իխորոց սրտի խոսք ընդաստուծո աղոթքը տվեց մեզ։ Շնորհալու աղոթքները, շարականները, հոգեշնոր երգերը տվեց մեզ։ Տեր ենք այս ամեն ինչի, թե տեր չենք։ Մերն է, թե մերը չի։ Այսօր մեզ համար սրանք գանձեր են, թե գանձեր չեն։ Մենք սրանցով այսօր ապրում ենք, թե չենք ապրում։ Նարեկացիով, շնորհալիով այսօր մենք ապրում ենք, խորենացիով, Եղիշեյով, Դավիթ անհաղթով, Մեսրոպ վարդապետով ապրում ենք, թե չենք ապրում։ Ավետարանի առաջի հատվածը ինչ էր ասում։ Ասում է մի տվեք սրբությունը շներին եւ ձեր մարգարիտները խոզերի առաջ մի գցեք, որպեսզի դրանք ոտքի կոխան չանեն եւ դառնալով ձեզ չկպատառոտեն։ Հիմա այդ մարգարիտները, այդ սրբությունները շների ու խոզերի առաջ լցված, թե չէ։ Մտածենք։ Եթե մենք այս սրբությունների սրբությամբ ենք վերաբերվում, եթե մենք այս սրբությունները մեզ համար գերագույն եւ բարձրագույն արժեքներ են, եթե մենք այսօր այս սրբերի հետևորդներն ենք, եթե մենք նույն դռներն ենք բախում, ինչ որ իրենք բախեցին, եթե մենք նույնն ենք փնտրում, ինչ որ իրենք փնտրեցին, եթե մենք նույնն ենք խնդրում, ինչ որ իրենք խնդրեցին, մենք իրենց հետևորդներն ենք, եթե չէ, սուտ է,
Մեր քաղաքի գլխավոր պողոտան էլ Մաշտոցի անունով կոչվի, Մատենադարանն էլ Մաշտոցի անունով եւ մնացած սրբերով սուտ բաներ է։ Որ սենց գնա, մի քանի տարի հետո, գոնե են առաջի դասարանցուն, որ ասում են ով է Մեսրոպ Մաշտոցը կամ դպրոցականին, որ սովորեցրել են ասել հայերենի առաջին ուսուցիչը, էդ էլ չի ասի, որտև հայերենն էլ մեջտեղից կգնա, ուսուցիչն էլ մեջտեղից կգնա, ամեն ինչ մեջտեղից կգնա, էդ էլ չի ասի, էդ թերատ, կիսատ, պրատ, խղճուկ նախադասությունն էլ չի ասվի։ Ոնց որ հիմա շատերը երիտասարդների, որ չգիտեն ով է Կոմիտասը, ով է Թումանյանը, գիտեն Թումանյանն ու Կոմիտասը փողոցներ են, ճիշտը տենց էլ պիտի ասեն Մաշտոցը փողոց է, մեղա Աստծո։ Բա սենց ուր ենք գնում, բա ինչ ենք փնտրում, բա ինչ ենք որոնում։ Կարդացել ենք Խորենացու հայոց պատմությունը, մեղա Աստծո։ Կարդացել ենք Եղիշեի պատմություն Վարդանանց պատերազմի մասին, մեղա Աստծո։ Էլ չեմ ասում Դավիթանախտի գործերը, Նարեկը մեր ամենօրյա աղոթամատյանն է, շնորհալու աղոթքները մենք աղոթում ենք, այս սրբերի կյանքին ու օրինակին հետևում ենք, իրենց ընթացքով, եթե մենք տոնում ենք իրանց, եթե մենք մեծարում ենք իրանց, ինչի համար ենք անում, են ամեն ինչի համար, ինչ իրանք արեցին, իսկ իրանք ինչ էին անում, Աստված էին փնտրում, ուրիշ բան չէին անում։ Ողորմություն էին խնդրում, ուրիշ բան չէին անում։ Ամեն պահոց օրեր երգում ենք Մովսես Խորենացու ապաշխարության շարականները, ներողություն, Մեսրոպ Մաշտոցի ապաշխարության շարականները։ Ինչ էր, ասում է ողորմյա ինձ Աստված։ Ասում ենք, էսա մեր նպատակը կյանքի, թե ուրիշ նպատակներ ունենք, ուրիշ դռներ ենք բախում այսօր մեզ, ուրիշ բաներ ենք խնդրում, ուրիշ բաներ ենք փնտրում այս աշխարհի մեջ։ Բա մենք ինչ կապ ունենք այդ մարդկանց հետ, ինչի ենք իրանց մեծարում։ Ինչ որ խնդրենք, այն էլ գտնելու ենք։ Եթե երկինքն ենք խնդրելու, երկինքն ենք փնտրելու, երկնքի դռներն ենք բախելու, այս էլ ստանալու ենք։ Եթե այս աշխարհի մեջ ենք փնտրելու, այս աշխարհին էլ ստանալու ենք, որը փուչա, դատարկ է ու հող է ու ոչինչ է ու մահ է։ Այսօր գոնե այսքանով եւ բոլոր նրանք, ովքեր եկեղեցիներում են, աղոթենք, որ սուրբ վարդապետները, թարգմանիչ վարդապետները, որոնց հիշատակ այսօր կատարում ենք, իրենք մեզ համար բարեխոս լինեն երկնքից, իրենք մեզ համար աղոթող լինեն երկնքից, իրենց աղոթքներով, ինչպես են ժամանակ, շնորհներ իջեցրին երկնքից մեր ազգի, մեր ժողովրդի համար, հիմա էլ շնորհներ իջացնեն երկնքից մեր դարձի ու ապաշխարության համար, ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։